Ողջույն, բոլորին ITportal.am կայք, շարունակում ենք դասընթացները կապված Cisco համակարգերի հետ եւ այսօր կուսումնասիրենք թե ինչպես կոնֆիգուրացնել SAP ինտերֆեյսեր, ինչպես է կատարվում ինտերվլան երթուղավորումը եւ ինչպես այդ դեպքում կատարել DHCP սերվերի կոնֆիգուրացիա։ Այսպիսով, մենք ունենք երկու ենթացանց 192.168.10.0, որը որ կմտնի VLAN 10-ի մեջ, եւ 192.168.20.0, որը որ կմտնի VLAN 20-ի մեջ։ Վերջնական պատկերը կլինի հետևյալը. Ունենանք երկու համակարգիչ, որոնք որ կգտնվեն տարբեր ենթացանցերում, առաջին համակարգիչը միացված կլինի Fast Ethernet 01 interface-ին switch-ի, իսկ երկրորդը միացված կլինի switch-ի Fast Ethernet 02 interface-ին. Switch-ի Fast Ethernet 03 interface-ը միացված կլինի երթուղավորչի Fast Ethernet 00 interface-ին, եւ Fast Ethernet 03 interface-ը կնշենք որպես trunk. Այսպիսով մուտք գործենք մեր switch, արտոնյալ ռեժիմ եւ կոնֆիգուրացիոն ռեժիմ։ Առաջին հերթին կստեղծենք VLAN 10 եւ VLAN 20։ Այնուհետեւ մուտք գործենք Fast Ethernet 01, նշենք, որ այն access tip-ի է եւ նրա վրա կախենք VLAN 10-ը։ Այնուհետև դուրս գանք այս ռեժիմից եւ մոտ գործենք Fast Ethernet 02 ինտերֆեյս։ Նշենք այն որպես access tip-ի ինտերֆեյս եւ կախենք նրա վրա VLAN 20-ը։ Այնուհետև դուրս գանք այս ռեժիմից եւ մոտ գործենք ինտերֆեյս Fast Ethernet 03, նշենք, որ այն տրանկ տեսակի է, և ցույց տանք, որ այդ պորտով կանցնի VLAN 20-ը եւ VLAN 10-ը։ VLAN 10 եւ 20։ Դուրս գանք այս ռեժիմից, այնուհետև տեսնենք, թե ինչպեսի կոնֆիգուրացիա է կատարել մեր Cisco-ն Do Show Run հրամանի միջոցով։ Այսպիսով տեսնում ենք, որ 01 ինտերֆեյսը VLAN 10-ին է համապատասխանում, 02 ինտերֆեյսը VLAN 20-ին է համապատասխանում, իսկ 03 ինտերֆեյսը trunk տիպի ինտերֆեյսը եւ նրանով կանցնեմ VLAN 10 եւ VLAN 20-ը։ Այսպիսով մենք մեր switch-ի կոնֆիգուրացիան ավարտեցինք, այնուհետեւ մուտք գործենք մեր երթուղավորիչ։ Մուտք գործենք արտոնյալ ռեժիմ, կոնֆիգուրացիոն ռեժիմ և մուտք գործենք ինտերֆեյս Fast Ethernet 00, միացնենք այն No Shutdown հրամանի միջոցով և դուրս գանք այս ռեժիմից։ Այսպիսով այժմ մենք պետք է ստեղծենք երկու SAP ինտերֆեյսներ, որոնք որ կհամապատասխանեն մեր VLAN 10-ին և VLAN 20-ին։ Առաջին հարթին ստեղծենք VLAN 10-ին համապատասխանող SAP ինտերֆեյս Fast Ethernet 00.10 օրինակի համար։ Այնուհետև կատարենք encapsulation .mq եւ նշենք, թե որ VLAN-ի տրաֆիկն է ընդունելու այդ SAP ինտերֆեյսը։ Մեր դեպքում 10։ Այսպիսով տանք դրան IP հասցե 192.168.10.254.255.255.255.0 մասկայով։ No shutdown և մուտք գործենք Fast Ethernet 0.0.20 SAP interface. Encapsulation կատարենք .mq տեսակի և նշենք, որ դրա կընդունի VLAN 20-ի տրաֆիկը։ Տանք դրան IP հասցե 192.168.20.254.255.255.255.0 IP mask-ով։ No shutdown և դուրս գանք այս ռեժիմից։ Այժմ տեսնենք, թե ինչպեսի կոնֆիգուրացիա կատարել Cisco-ն Do Show Run հրամանի միջոցով։ Հա, մենք տեսնում ենք, որ ստեղծվել է երկու SAP ինտերֆեյսեր, առաջինը 0.10-ն է, որը որ կհամապատասխանի եւ կընդունի VLAN 10-ի տրաֆիկը, եւ երկրորդը 0.20-ն է եւ կընդունի այն VLAN 20-ի տրաֆիկը։ Այսպիսով կատարենք DHCP սերվերի կոնֆիգուրացիա։ Նախ եւ առաջ պետք է բացառել այն IP հասցեները, որոնք որ պետք չէ բաշխվել DHCP բաշխման ժամանակ։ Դրա համար, ինչպես մենք անցանք նախորդ դասին, գոյություն ունի IP DHCP
excluded address հրամանը եւ նշենք այն 102.168.254.255 այստեղ պետք է մասկա գրել եւ 20.254-ը ստեղծենք API DHCP pool առաջին 10 վլանի համար նշենք այն նրա անունը որպես IT portal օրինակի համար .ae տանք նրա հասցեն նրա ցանցը network 192.168.10.0 255.255.255.0 մասկա եւ default router 192.168 այս դեպքում կլինի 10.254 դուրս գանք այս ռեժիմից եւ ստեղծենք երկրորդ DHCP pool-ը սրանունը թող լինի ibooks.itportal.am տանք ցանցը որտեղից պետք է բաշխվեն IP-ները 168.20.0.255.255.255.0 մասկայով եւ default router-ը 192.168.20.254 այսպիսով դուրս գանք այս ռեժիմից Եվ տեսնենք թե ինչպեսի կոնֆիգուրացիա կատարել Cisco-ն Do Show Run հրամանի միջոցով։ Ահա մենք տեսնում ենք որ ստեղծվել է երկու sub interface եւ մեր բացառված IP հասցեներ DHCP ժամանակ, ինչպես նաեւ DHCP pool-երը։ Այսպիսով մուտ գործենք մեր առաջին համակարգիչ, նշենք, որ այն IP ստանա DHCP միջոցով, այնուհետև IP config-ի միջոցով, հրամանի միջոցով տեսնենք, թե ինչպիսի IP հասցե ստացել մեր առաջին համակարգիչ։ Ահա տեսնում ենք, որ նա ստացել է 192.168.10.1 IP հասցեն։ Այնուհետև մուտ գործենք երկրորդ համակարգիչ, նմանատիպ գործողություններ կատարենք նաև այս համակարգչի հետ եւ տեսնենք, թե ինչպիսի IP հասցե ստացել այն։ Ահա տեսնում ենք, որ երկրորդ ենթացանցից համակարգիչը ստացել է 192.168.21 IP հասցեն։ Փորձենք առաջին համակարգչից կապ հաստատել երկրորդ համակարգչի հետ, որը որ գտնվում է այլ ենթացանցում, ping հրամանի միջոցով։ Ահա մենք կտեսնենք, որ այդ կապը կհաստատվի։ Ահա մենք տեսնում ենք, որ պակետները տեղ հասնում են եւ այսպիսով այդ երկու համակարգիչների միջև կապը հաստատվել է։ Ինչպես մենք նախորդ դասերին նշեցինք, VLAN-ի դեպքում ինֆորմացիայի փոխանակումը կատարվում է ինֆորմացիայի փոխանակման սահմանափակումը կատարվում է երկրորդ մակարդակի վրա, այսինքն կանալային մակարդակի վրա։ Երբ մենք ստեղծեցինք կապ հաստատեցինք նաև երթուղավորչի հետ, ապա ինֆորմացիայի փոխանակումը կկատարվի արդեն երրորդ մակարդակում, որտեղ VLAN-ը այդպես մեծ դերակատարություն արդեն չեն ունենա։ Այսպիսով փորձենք երթուղավորչի եւ սվիչի միջև կապը խախտել եւ կրկին մեր առաջին համակարգչից փորձենք ping անել երկրորդ համակարգչին եւ մենք կտեսնենք, որ կապ հաստատել հնարավոր չի լինի։ Ահա մենք տեսնում ենք, որ մեր պակետները տեղ չեն հասնում։ Ահա եւ տեսանք, որ մեր կապը այդպես էլ չկարողացանք մենք կապ հաստատել առաջին ենթացանցից երկրորդ ենթացանցում գտնվող համակարգչի հետ։ Այսպիսով, այսօր այսքանը, հաջորդ դասին մենք ուսումնասիրենք, թե ինչպես կատարել ստատիկ երթուղավորում։ Շնորհակալություն ուշադրության համար, առայժմ։